Հանգիստ անաղմուկ Հայաստան է մտնում հերթական նորագույն զինատեսակը։ Այդ մասին գրում է Voyennoye Abazryanyan, ռազմական տեսությունը, եւ թեման անհանգստության նոտաներով խուժում է արևելյան հարևանի մամուլ։ Ինչ է NEBO-M-ը՝ կատարելագործված ռադիոտեղորոշիչ համակարգ, որի շեշտը հակահրթիռային պաշտպանությունն է։ Իհարկե ավանդական թիրախներից զուգահեռ։ Արտադրողը հանրահայտ Almaz Antey կորպորացիան է, որը համակարգի համար հայտարարել է գրեթե ֆանտաստիկ պարամետրեր։ NEBO-ի ինտելեկտուալ մասն ավտոմատ է ճանաչում ու տեսակավորում օդային թիրախները՝ ինքնաթիռ, հրթիռ կամ անօդաչու, անգամ պարզում, թե որ երկրին է պատկանում թռչող օբյեկտը։ Արտադրվում է Նիժնի Նովգորոդում, ուր անցած տարի հրավիրեցին ու համակարգը ցուցադրեցին նախագահ Պուտինին, հանձնելով խորհրդանշական նվեր անվտանգ երկնքի բանալին։ Ռուսաստանյան ամսագրի գնահատականը Գյումրիում NEBO-ի տեղակայմանը։ Այստեղ այն կդառնա արժանի պատասխան իսրայելական Green Pine կայանի Ադրբեջանի ձեռքբերմանը, ինչպես նաև կվերահսկի Թուրքիայի, Իրաքի, Սիրիայի ու Վրաստանի օդային տարածքի հսկա հատվածներ։ Ամեն դեպքում Ալիևի կայքը NEBO-M-ն անվանում է ահեղ զենք, որից ամբողջ ռուսական բանակում կա ընդամենը 10, ու մեկը ահա Հայաստանում։ Իսկ մեր երկրում գտնվող ամեն ռուսական զենք, ինչպես ամրագրվեց նոյեմբերի 30-ին, հայ-ռուսական միացյալ զորախմբի մաս է, առանց հայտնի մանրամասները կրկնելու։ Արթուր Գրիգորյան, օրակարգ։